Մերձավոր Արևելքում 2 տարվա ծառայությունն ավարտելուց հետո Մենի Քլոքեթ քաղաքի բնակիչ Թիմ Անդերսոնը, որոշելով հաճելի անակնկալ մատուցել դուստր Ջոանային, այցելել էր հենց դպրոց։ Բնականաբար փոքրիկ Ջոանայի ուրախությանը չափ ու սահման չկար։ 2 տարի Թիմ Անդերսոնը ծառայություն էր անցնում Քուվեյթում և Արաբական Միացյալ Էմիրություններում, պայքարում ահաբեկիչների դեմ Իրաքի և Աֆղանստանի տարածքում, և ահա, վերջապես նա վերամիավորվել է ընտանիքի հետ։